Ladies and gentlemen, turn up the volume and get ready for Mr. Jacques. Live on Radio Bonn. Aber sie haben mein Kuchen gehört, um mein Karten, nein, von aller zu nun, ich hätte es hätte mehr Sinn lassen, um mein Jurin. Es ist mit Wolke Woru zu nun. Ich gehe dann vor Kanon weg, du gehst um in Wolke Woru zu nun, weil es gar nicht mehr gut ist, an nichts, wo man kann, ich nehme Koskere. Als Jerita Sarda, Asselue, Jera Stutian, mit ihr Koske, wo Arten Wachut, Asselle, mit der Grün hat ihr Kinderan, Lassel, Merakum bei ihnen, Hammer Gneri Jamanak, und AF mit Bemeritz, Kanivor, ihr Helen, Neman, Micha Depper. Ach, wann Papa, an dem Hüre, Bale, Wachwan, Bale, Servus Gast, Hangist, Sportain, ihr Nachentrats, jeder ist Stöckern, geht Partner, Pesako, Himnakan. Ja, aber die Hangist. Jev Bemum, Jev Bemitz Durs, wo uns das kann. Ja, es hat um ein Avedi Schat Bemitz, Bemivradin, ein Mikjurisch, wo ich mich, weil es sei Marulia. Wie Jack, der Test. Ja, sie hätte das immer nicht mehr Jack in Boller, der Lauf, mehr zu erfahren. Du wolltest ja ein Shot im Serum, Shot. Eins, bis mir Pochadars Kompliment nicht aufs Gesenk, aber Boller, Haskanan und Gitem, wo ich es hinz ein Pes, et kann Shot im Mutzer Cemtalis. Im Mai, so recht im Mutzer Talus am Anakne. Gides ich, meck, nech, wo mir wurde der Kita Kogorzeritz, wo Banschuneng, seine Gerwatz schuneng. Ուեր վոր կարոտում է շատ այս երկտեին ասնում, դու լսում ես Շտում է վարգարում եմ, հողոցով կայլում եմ ես Աղվան պապոյանդ է, երևանյան հին ու պարի երկով, երևան սվինք Կհիշես ինչ-որ պրոյեկտի շրջանակներում էր երջիսկված այդ սերիալի համար էլ լայն մասաները քեզ հասցրեցին հաստատ նկատել այդ խառնաշփոթի մեջ տեսահոլովակ կար որը ունեցավ մեծ հաջողություն արի հիշենք այդ երկը ոնց էր կոչվում Հայաստանը դու ես Հայաստանը դու ես երկը այն երկերի շարքիցը որ այսպես ընդհանուր ոգևորող երկերի շարքը դրանից հետո շատերը ովքեր որ կային այդ տեսահոլովակում էլ երիտասարդներն ինչ որ բան արեցին իսկ Իսկ քեզ չէր բավարարում այն ինչ որ կարող ես դու անել ու դրա համար դու գնացիր ավելի շատ ստեղծագործել կլուբում քոզած երկը երգել ուր գնացիր Միանշանակ Մոսկվա գնացի մի քիչ սովորելու մի քիչ տնտղելու ստանալու տալու ես Մոսկվայում սովորեցի անկեղծ ասեմ երգ գրել ու ինքը ինքն շատ բան տվեց, շատ բան տարավ, որովհետև ինքը մեգապոլիս է, շատ մռայլ ու շատ եւ այլն եւ այլն, բայց շատ բան էլ տվեց, շատ։ Գնացի սովորելու, մի քիչ հավաքեցի ինչ որ հմտություն, չգիտեմ, ոնց անվանեմ ու հետ եկա։ Հիմա փորձում եմ դա ռեալիզացնել։ Պլաներում կա մի քիչ էլ գնալ էլի սովորելու, տեսնենք ինչ։ Շատ երկեր ունես, կարելի է այդպես ասել, հենց քո երկերը, բայց դրանք Ինչն է պատճառը, մենեջմենթ չկա որ աշխատի, թե դու դեռ չես կազմակերպված այնպես որ օֆիցիալ դա անընդհատ ներկայացվի, ավելի հավաքված լինի աշխատանքը։ Ես ճիշտ նկատեցիր, ես ունեմ այդ խնդիրը հավաքված լինելու, ես ինքը շատ ալարկոտ մարդ եմ, որովհետև շատ գործեր ունեմ, որոնք կգրել ու կիսատ եմ թողել, անգամ չեմ վերջացրել իրանց գործիքավորելը եւ այլն։ Բայց միևնույն ժամանակ դա այդ ալարկոտությունը գալիս է նրանից, որ ես գիտեմ դա լայն մասշտաբ չի ունենալու այդ իմ գրած ու ստեղծագործածը, ես անելու եմ մի որոշ լավ երաժշտություն լսող մասայի համար, ինձ դա մի քիչ փակում է, երևի սխալ եմ, չգիտեմ խի, բայց կարող եմ եկել տենց տրակի էլի։ Սկսենք երաժշտությունից, ես միշտ զգուշ եմ քո նման ինդիվիդումներին անդադ նմանացնում ինչ-որ մեկին, բայց ինչ-որ մեկին էլ, որ նմանացնում եմ, դրանք են մարդիկ են, որոնց դու երաժշտության մեջ հարգում ես, սիրում ես ու լսել ես, բայց պարզ է, որ անհատականության համար կարող է գալ մի պահ, երբ որ այդ նմանությունները արդեն սկսեն ճնշել։ Արտաքնապես նման Jamiroquain, կատարողականով Ջորջ Մայքլին, երաժշտության գործիքավորման մեջ ուստակ Քենի Ուեստից ինչ-որ բաներ կան, ու սենց հավակական բան, բայց բոլորն էլ իրենց լավագույններն են իրենց ուղղության մեջ։ Էլ չեմ խոսում իմ համար առանձնահատուկ ու քո համար էլ երևի Մայքլ Ջեքսոնից, որի հետքը բացառիկ է երաժշտության աշխարհում։ Չի կրկնվի նման։ Վերանշված երաժիշտները, իհարկե դու շատ շատերին ես լսում, բայց սրանք են առանցքայիններն են, որոնք ավելի լայն մասաներին են ծանոթ։ Ինչ նշանակություն են քո
երաշտական անձի ձևավորման վրա ունեցել։ Ամենամեծ ամենամեծ երևույթը իմ կյանքում երաշտությանը ասպարեզում դա Michael Jackson-ն է, ինձ ճանաչող մարդիկ բոլորը գիտեն, թե ինչ կատեգորիայի եմ ես իրան վերաբերվում, որտեվ ես սիրել եմ ու շարունակում եմ սիրել երաշտությունը հենց նրա պատճառով, որովհետև ես ինչ ինձ հիշում եմ, ես հիշում եմ մի փոքր ժամանակ, երբ որ հայրս միացնում է կասետ ունենք, տենց VHS կասետները, ինքը միացնում էր, ես Thriller կլիպից վախում էի, ինքը տենց փոքր եղայի վախում էի, որ ընդեղ ինչ-որ բան տենց չէ, գերեզմանոցներից մարդիկ են դուրս գալու ու փախնում, բայց միևնույն է, ես անընդհատ ու անընդհատ նրան, մինչև հիմա լսում եմ ու ինքը այնքան բան է ինձ տալիս, ինչ-որ կարող եմ մեկ էլ մի համիտ ինչ-որ բան լսեմ, դրա վրա կարողանամ ինչ-որ երգ կառուցեմ, չգիտեմ, ասես մի հատ նոտա, մի հատ ֆրազա, Ջորջ Մայքլը ֆանտաստիկ, ինչ շատ են ասել, առաջին մարդը, ով ասես, որ իմ ձենը նման է Ջորջ Մայքլին, Շուշանն է Պետրոսյան, որ հա, բայց ես փորձում եմ ինչքան էլ իրանց սիրում ու հարգում եմ մեծագույն արտիստներ են, ուզում եմ մաքսիմալ մի քիչ տենց իմ ուրույն է էլի ստեղծում։ Այ հիմա դժվար հարց է, բացի այն, որ դու հիմա կռիվ ես տալիս քո տեղը գտնելու հայկական իրականության մեջ, կռիվ ես տալի ոչ թե հայկական երաժշտության հետ, այսպես ասած, դու ինքդ քո հետ ես այդ կռվի մեջ, որ գտնես քո տեղը ու քո համար դա կոմֆորտ լինի ու լավ լինի, որովհետև միջինը դու կարող ես ցանկացած պահին ապահովել, այսինքն այսօր դա գոյություն ունի, համերգներ ունենալ, գումար աշխատել, 2-3 երկ ձայնագրել, այն ինչ որ շուկան հիմա պահանջում է, ու լինել ոնց որ ասում են գծի մեջ, հա, ոնց որ կան շատ երաժիշտներ ու երգիչներ, չես անում այդ, բայց մյուս քո կռիվը, երբ որ այսքան ծանր բերի պես այդ ֆենոմենալ երաժիշտները կան, որոնք որ եղել են, ոնց գտնել, ընդհանրապես որպես երիտասարդ երաժիշտ ու մարդ, ոնց ես մտածում, սպառել է մարդկությունը ինչ-որ նոր բան ստեղծելու, թե դեռ հույսեր կան ինչ-որ հետաքրքրությունները ունենալու, որովհետև գնալով ռետրո երաժշտությունն է վերադառնում, մենք նկատում ենք ֆանկը, ոնց է 70-ականների ակտուալությունից հիմա նորից վերադառնում դեպի մեզ, Բրունո Մարսի հաջողությունը վառ օրինակն է, թե ինչպես սոուլ եւ ֆանկ երաժշտությունը կարող է էլի դառնալ top 1, այդ թվում Ամերիկայում, որը ոչ միշտ է աչքի ընկնում բարձրորակ երաժշտություն լսելով, այնտեղ էլ պլաստիկ երաժշտությունը շատ-շատ է ու այն երաժշտությունը, որը կարելի է հանգիստ համարել մեկանգամյա օգտագործման, որն է ապագան քեզ համար եւ ինչ ես ուզում ստանալ։ Ես միանշանակ ողջունում եմ, որովհետեւ եկավ մի շատ տենց պիրիոդ կարճ կամ երկար, չգիտեմ, որտեղ երաժշտությունը բացարձակապես ոչնչացավ։ Լայն, այսինքն pop կուլտուրայի մեջ է խոսքս, եկան ինչ որ անհասկանալի դեմքեր, Justin Bieber եւ այլն, այլն, չնայած ունի լավ գործեր Justin Bieber-ը, ինչքան էլ իրան չենք սիրում, ես ուրիշ ձև եմ իրան նայեմ, բայց նույն Lady Gaga-ն, որը ալբոմ թողարկեց Tony Bennett-ի հետ, ջազային սպեկտակլ, ֆենոմենալ սարմացեց բոլորին։ Ես անկեղ չէի սիրում իրան, Lady Gaga-ին, նո ասում եմ լավ արտիստ է, հա, բայց մինչև այդ ու Օսկարին ինքը երգեց մյուզիկալ, ես շշմել էի ուղղակի, ես ասացի, չէ, ես աղջիկը, բայց գիտես ոնց, կա երաժշտություն, որը ստեղծվում է ու փորձում է ինքը ինչ որ առաջ խաղացումներ ունենալ, մենք դա մի քիչ ավելի տենց գիտես ոնց, ինքը ոչ ջազ է, ոչ ֆոլկ է, չգիտեմ, օրինակ Տիգրան Համասյանը այսօր իմ համար ամենաֆենոմենալ երաժիշտներից մեկն է աշխարհում, ոչ թե նա հայ է, դրա համար եմ ասում, ու այսօր մի ամիտ իրան փողոցում տեսել են, չէ, այլ ինքը իսկապես ֆենոմենալ է, Ավիշայ Կոհեն ֆենոմենալ է, որում երկու անուններն են, որոնք նշեցիր, առիթ ունեցել են Երևանում լսելու, ավելի պոպուլար ֆորմատին գնանք, օրինակ այս երգը, որը դու երգեցիր ընդամենը վերջերս Երևան Music Night-ի ժամանակ, ու մենք էլ Արմանի հետ Մարգարյան բեմում ենք, հենց հիմա բարձրացնեմ ձայնը, որ հասկանալի լինի, որ երգի մասին է խոսքը։ Ուրեմն Old School-ի ներկայացուցիչ Mark Ronson-ը ինձ ուղղակի այստեղ նրա մտածածն է, նրա գծածն է, շատ լավ իրականացրել է Bruno Mars-ը, բայց դու զգացել ես, որ երկին է նման, շատ տարբեր բան, Michael Jackson-ը, հաստատ կար այդ տեղից, ինչու, այսինքն եւ James Brown-ից ինչ որ բաներ կա տրամադրություն եւ այն, իմ կարծիքով վերջին 3-4 տարվա
հանճարեղ պոպուլար ժանրի երգը, որը մնալու է շատ երկար, ինչ կասես ու հաճույքով ես երգում սա։ Հա, շատ մեծ հաճույքով, որտեղ ինքը տենց շատ old school մեջը տենց կայֆ ունի։ Մարկ Ռոնսոնին շատ եմ հավանում որպես պրոդյուսեր, որտեղ Amy Winehouse-ի Valerie-ն շատ շատ ուժեղ գործեր ունի։ Այս գործը իսկականից ինքը դեռ մի հագին ժամանակ կապրի։ Աղվան Պապոյան անունը և իհարկե նրա կատարումները ծանոթ են մի շրջանակի Երևան քաղաքում ապրող մարդկանց, ովքեր սիրում են երեկոները լավ երաժշտությամբ անցկացնել և վստահում են այդ գործը մեր արտիստներին։ Հենց հիմա ես առաջարկում եմ վերջապես լսենք քո երգը, և մարդիկ պատկերացում ունենան, թե ում հետ եմ ես զրուցում։ Երկը զինվոր, եղբորն է նվիրված, դա իրական պատմություն է, թե ինչ է տեղնությում։ Չէ, իրական պատմություն ես անձամբ չունեմ, ունեցել եմ ընկերներ, որոնք ծառայել են սահմաններում, իմ ամենամոտ ընկերները, մեկը ծառայել է Ջաբրայելում, մեկը ծառայել է Մարտունի և այլն, բայց սա իմ համար այսօր Հայաստանում ամենագնահատելի երևույթը դա զինվորն է, համար մեկն է։ Ես մի անգամ շատ հետաքրքիր ինտերվյու էի նայում Պոզների ու Կաբզոնի, ու Կաբզոնը շատ հետաքրքիր մի բան ասեց, ամեն մարդու մեջ, եթե ուզում ես պատրիոտիզմ բարձրացնես իրա մեջ, արթնանա այդ պատրիոտիզմը, կպի սպորտին ու արվեստին, եթե բարձրացնես ինչ-որ տեղեր մեծ անուններ ունենան, այդ մարդը կսկսի հպարտանալ իր արվեստով, իրա հայ կամ չգիտեմ ռուս լինել։ Հետաքրքիր դիտարկում եմ, իմ սիրած թեմաներից մեկը, երբ որ նույնիսկ ամենաանկճված ժամանակ գնում ես օրինակ հանրապետական մարզադաշտ, երբ որ իրական կյանքում մենք տեսնում ենք այս խնդիրները, որ բոլորս ունենք, երբ որ Հայաստանի ազգային հավաքականը ֆուտբոլի խաղում է ցանկացած հավաքականի հետ, ես տեսնում եմ նստած շատ դժվար ուտիամ բայ Թոմսը գնաց ինչ որ բանվորի, հա, եւ տեսնում եմ նրա հարևանությամբ որևէ մոտ օլիգարխին, հա, մարդու բոլորը մեկ են դառնում, հենց սա այն ոլորտն է, որտեղ այդ միասնությունը կա, եւ շատ ճիշտ ընդ գծեցիր մի բան, ու դրանից հետո էլ մեկնաբանություններ պետք չի, ես էլ եմ հաճախ ասել, որ այսօր հարգանքի արժանի ինձ համար գործունեությունը այն մարդիկ, որոնք բացարձակ չի քննարկվում, մենք խոսքով ենք ասում, խոսքտելը միգուցե կարևոր, երկնելը կարևոր, որ ոգևոր ես, բայց ամանին կանգնած մեր եղբայրները այսօր անում են ամենագնահատելու ամենակարևոր բան։ Երկը կոչվում է Սուրբ Զինվորի երգը, այտենց է կոչվում երգը, բայց խոսք երաժշտություն, խոսքն ու երաժշտությունը իմնա, գործիքավորումը արել ենք ես ու ընկերս Մոսկվայում, մեր հայ շատ շատ ճանաչված Մանուկ Ղազարյանը, ու տենց արեցինք, պատրաստեցինք։ Եկեք լսենք, անհամբեր եմ հենց հիմա պրեմիերա մեր եթերում։ Նովինկա, Свежачок! Первый раз в эфире! Премьера на радио! Father, I just can't sleep at night. I'm proud to love you like a light. Dreams about your eyes. Miss your truth and lies. You're the treasure. You're the priceless gift for us. Your statue must be raised. Please save them, Jesus Christ. My brother, my prayers will be raised. Your son will be your biggest prize. You're a brother of mine, write a stream of your mom, hope and faith. On that borders like a saint,
You're the treasure, you're a priceless gift for us. Your statue must be raised. Receive them, Jesus Christ, my brother. My own prayers will be raised. Yourself will be your biggest prize. As you move, you move, hope and faith. On it poured us like a saint. You're a brother of mine. Right as we move, you move, hope and faith. On it poured us like a saint. Radio One. Реклама на Радио Ванс. Нас слушают смелые. Առաջին անգամ Հայաստանում 2017 թվականին Ռուսաստանում լավագույն ռոք երգչուհի ճանաչված Նարգիս Զաքիրովան հանդես կգա Վայոմ համերգային մեծ ծրագրով հոկտեմբերի 8-ին ժամը 19:00-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում Տոմսերի համար զանգահարել 011-600-777 կամ 095-90-90-08 Երբ միավորողը ռոքի հնչյուններն է Ինչ է անդրաժեշտ 4G ինտերնետի առավելությունները վայելելու համար։ Այո, Blue Studio J5 LTE սմարտֆոն եւ ամսական 3000 մեգաբայթ գերարագ ինտերնետ։ Եվ այս ամենն ընդամենը 3900 դրամ ամսավճարի դիմաց։ Հետաքրքրեց? Համեցեք Vivacell MTS-ի մոտակա սպասարկման կենտրոն։ Առաջարկը գործում է մինչև սույն թվականի սեպտեմբերի 30-ը։ Vivacell MTS Ուշադրություն, 35-ից 68 տարեկան Հայաստանի բոլոր քաղաքացիների համար շաքարային դիաբետի վաղ հայտնաբերման եւ կանխարգելման ուղղված հետազոտությունն անվճար է։ Դիմեք ձեր դեղամասային պոլիկլինիկա կամ ամբուլատորիա։ Շատ ավելի հեշտ է կանխարգելել հիվանդությունը, քան բուժել այն։ Lotto Chingachung 100 հատ 200 հազարներին այս աշնանը կգումարվի 25 հատ 500 000 դրամ։ За него сражаются лучшие площадки мира. На его книгах выросли целое поколение предпринимателей и топ-менеджеров. Он вдохновил 5 миллионов человек на 5 континентах. Более 70 книг на 42 языках мира. 5000 семинаров, 800 учебных программ. Дамы и господа, впервые в Армении. Авторский семинар легендарного Брайана Трейси. Стратегия прорыва. Бронируй билеты прямо сейчас. 060-70-75-70. Ժամանակն է ստանալ ավելին։ Ժամանակն է կրկնապատկել յուրաքանչյուր ցանկությունդ։ Կատարիր առաջին դեպոզիտդ ajarabet.am կայքում եւ միանգամից ստացիր դրա կրկնապատիկը։ ajarabet.am միշտ ստացիր ավելին։ Հոկտեմբերի 5-ին, 6-ին, 7-ին եւ 8-ին Meridian Expo կենտրոնը կվերածվի նորաձևության եւ ոսկերչական տոնի։ Տեղի ունենան ամենամյա Երևան շոու միջազգային ոսկերչական ցուցահանդես վաճառքը եւ ուշադրություն։ Երևան Fashion Week Golden Lace նորաձևության շոուն հանդահայտ կուտյուրային դիզայներների մասնակցությամբ Ռուսաստանից, Բելարուսից եւ իհարկե Հայաստանից։ Հանրապետության հրապարակի շատրվանների մոտից ավտոբուսները ձեզ անվճար կտեղափոխեն ոսկերիչների փողոց 1 Meridian Expo կենտրոն։ Մարամասների համար Զանգահարեք 055-00-58-56 Для рекламы звоните 540002 ЗГА Տարբերությունը Orange Fitness Premium Akump Ամենք վերադարձանք Երևանում արդեն 17:44-ը եւ ընդամենը 16 րոպե աղվան Պապայանի հետ զրուցելու համար աղվան լսեցինք հիմա պաշտոնապես ռադիո լսողների հետ միասին լսեցինք ու ես կարող եմ ասել որ Քրիստ դպավորված եմ կատարողականությունը երաժշտական էսթետիկան եթե գոյություն ունի այդպիսի տերմին չգիտեմ դա նկատի ունեմ
ինչպես մոտենալ երաժշտության, ինչպես ստեղծել այդ ամենը, ինչպես կատարել, որ քեզ հավատան։ Այսօր հայրենասիրությունը ու այդ թեման ու զինվորը ասում են բոլոր ժամանակներում սրիկաներին ամենալավ կողարկող, հա, ու օգնող տարբերակներից մեկը եղել է հայրենասիրությունը, ու մենք էլ ենք այդ նկատում, ես էլ, դու էլ, դա թեմա է, որի տակ կարող են մարդիկ պաշտպանվել ու իրենց գործերը անել, ու սանդղակել, ափսոս, սարկ չկա, որ չափես, որ մեկն է ավելի շատ հայրենասեր, միշտ դա մտածում եմ, ու դա թեմա է, որտեղ ուղղակի մրցել չես կարող ու ոչ մի բան չես կարող ասել, ստեղ ուղղակի քո ներքին զգայարաններով սկսում ես հավատալ մարդուն, ով որ անկեղծ է արել սա, ով սեր ու հոգի է տվել։ Ունես էլի երկեր, եթե չեմ սխալվում, ալբոմատիպ մի բան հավաքվել էր քո մոտ։ Mixtape արեցինք, ես մի քանի տենց երկեր գործիքավորեցի ու իմ ընկերոջ հետ, որը աշխատում է Mix Mastering անում, դրսում Warner Brothers Camp Music կամպանիայի հետ, մի քանի տենց համագործակցություններ ունեցա Ամերիկայում ռեպերների հետ, հիփ-հոփ արտիստների հետ։ Ես այդ պահում եմ ավելի շատ, որպեսի գնամ այնտեղ ու կարողանամ իրենց, որովհետև սա այդտեղ լսում են, ասում են թույնա ու այդքանով ավարտում է ամեն ինչ, հա։ Հասկանում ես ինչի մասին, կգնամ այնտեղ, կփորձեմ ավելի ու ավելի ավելի այնքան կատարելա գործել, մինչև մի այնտեղ մի հատ գործ ախփում ու հետո սա դառնում է։ Այդ մի գործը ո՞նց է ստացվում, ինչ ես մտածել, որն է, որտեղ կա բախտի գործոն երաժշտի կյանքում։ Միանշան ամենամեծ, ամենաառաջին բանն է ինք։ Օրինակ, ես ես վերջերս իմեր ընկեր ընդհանուր Արտյոմ Մանուկյան, դեպք պատմեց Anderson Paak կամ չի, Anderson Paak չի, Anderson Paak-ը 10 տարի ինկերներով այդ խմբով հիմա Free Nationals այդենց խմբուն են, իրանք 10 տարի հավաքվել են իրանք այդ Anderson Paak-ի գարաժում, իրանք մյուզիք են գրել, փորձել, նվագել, ստեղծագործել անընդհատ 10 տարի, ու 10 տարվա մեջ ոչ մի անգամ ռադիո չեն թողել իրանց երգը մտնի։ Ու Anderson Paak-ի եղբայրը Արազատ միամիտ փողոցում տեսնում է Dr. Dre-ին, լեգենդար պրոդյուսեր, ասում է խնդրում եմ ես դիսկը լսի, ասում է ես վաղուց էլ այդպես բաներով չեմ զբաղվում, էլի ասում է խնդրում եմ 30 վայրկյան այնքան է, ու այդտեղ էլ է բախտի բանը աշխատում, որովհետև գործոնը, որովհետև նախ հանդիպում է Dr. Dre-ին, երկրորդը կարողանում է հասնել նրան, որ Dr. Dre-ն իրոք լսում է, կարար երկրորդ տարբերակը լիներ ու մեղադրելու չէ այդ մեծության արտիստին, պատկերացնում ենք, թե որքան են մոտենում։ Ինձ թվում է, երաժշտական աշխարհը կամաց-կամաց հոգնում է արհեստականությունից և հորինված պատմություններից, դրանով եմ բացատրում երկու բրիտանացի երաժիշտների հաջողությունը, ուզում եմ, որ դու էլ մեկտաբանես, մեկը Adele-ն է, մյուսը օրինակ Ed Sheeran-ը, սովորական տղա, չկա, սովորաբար շատ հանգիստ դիտարկենք, երաժշտական կերպարը հաջողում է, եթե նաև սեքսուալության որոշակի կետեր կան, այսինքն որպես product նաև այս մի կետին համապատասխանում է, այդ Sheeran-ը ամենա, չվիրավորեմ, բայց գորշ կերպար, այսպես համեստ բրիտանացի տղա իր համար, երգում է պարզունակ տեքստով, պարզ երգեր, բայց ինչ է կատարվում, ո՞նց դու կմեկնաբանես, դրանք ինչ են, բնական են, հենց այդ պարզության մեջ է հանճարեղությունը, ո՞նց է գտնում։ Ես անկեղծ այդ Sheeran-ին այդքան շատ չեմ հավանում, անկեղծ, բայց դա մի կողմ են դրում, ես իրան հարգում եմ այն, ինչ որ ինքը անում է շատ, որովհետև իր ամեն մի գրած ստեղծագործությունը դառնում է հիթ, վարկյանական։ Ես մի հատ ինտերվյու նայեցի Mary J. Blige-ի, որ ասեց Ամերիկայում ամենաշատը գնահատում են այն մարդուն, որը ստեղծագործում, այսինքն ունակություն ունի երգը գրելու, երգը գործիքավորելու, բառերը եւ այլն, որը մի հատ կոմպլեկտ է, այսինքն ինքը մի անգամից էլ ուրիշ մարդ չի զբաղվում դրան։ Էլ Շիրենը էս մարդն է։ Hello America, ես աղվանն եմ, այդ ամեն ինչի մոտ էլ կա։ Այդ շատ, այդպես շատ մարդիկ կան, որոնք ոչ մի բանը չեն հասնում, շատ։ Բախտ է, միտեղ ինչ-որ երկ երևի, եթե չեմ սխալվում, իր ամենաառաջի հիտը են դանդաղ գործներ են, Darling-a, da-da-da, չեմ հիշում երկի անունը, բայց խփեց, նու անգամ Stevie Wonder-ը իրան ասեց, իմ այս տարվա ամենասիրած երգն է։
Երբ որ Սեր Էլթոն Ջոնը սկզբում սկսեց նրան գովազդել, սկսեցի ինքը այդքան լուրջ չընդունել, ասում ենք դե լավ, հիմա Սեր Էլթոն Ջոնն է։ Սեր Էլթոն Ջոնը ասելա լավ տղա է։ Բայց արի ուտե Սեր Էլթոն Ջոնը այդ արմով գործը կյանքի հետ չի խառնում, ամեն ինչ նորմալ է, այդ շիրունը ապացուցեց։ Ադելի ֆենոմենը։ Ադելին էլ այդքան շատ չեմ սիրում, բայց էլի ֆենոմենա։ Քո երաժշտությունը չի նրանց։ Չէ, ունի երկուսն են ունեն ֆանտաստիկ գործեր, որոնցից սիրում եմ իսկականից։ Դա պրոստը ես Beatles-ը էլ չեմ սիրում, բայց ես իրենց մեծարումը գնահատում եմ, հարց չկա։ Ես Ադելի ֆենոմենը չգիտեմ, երևի լավ ձայն, պարզություն։ Պարզություն, հա, մեջը։ Օրինակ որ հարցն են աշխարհում ամենասիրած այդ գործը, ես կասեմ, ինչքան այդ Beatles-ը չեմ սիրում, John Lennon-ի Imagine-ը։ Որտեվ Louis-ը բարձություն, բարերը ինչքան ուժեղ է։ Աբան Պապյանի հետ շարունակելու ենք զրուցել, վերջաբանը մեր զրույցի կարճ գովազդային դաթարից հետո հեռու չգնանք։ Radio 1 Թարմը Համեղ է եւ խնայող։ Սպաս եւ բորշ հացի մեջ առաքվում ես ես ամենամոտ մասնաճյուղից։ Կարաս ազգային սննդիցած 32-55-55 Մենք մոտ ենք ձեզ։ Ռեկլամա на Radio One. Нас слушают порядочные. Դպրոց, ժամանակն է գնալ գնումների, տետրակ, պայուսակ, մատիտներ ու էլ ինչքան պարագաներ պետք է գնել։ Unibank-ն առաջարկում է YouSchool սպառողական նպատակների համար նախատեսված վարկը։ Տարեկան տոկոսադրույքը 18.61%։ Վարկի գումարը մինչև 100 000 դրամ։ Մարման ժամկետը 1 տարի։ Մանրամասների համար զանգահարեք 59 55 55 կամ այցելեք www.unibank.am։ Փաստացի տոկոսադրույք 38.54%։ Գիշերային ակումբ Կալիֆոռնիա։ Քեզ այստեղ սպասում է ժամանցային շոու ծրագիր, գրակոտ պարեր, նոր ինտերիեր եւ լիարժեք հանգիստ։ Գտիր քո դրախտային անկյունը, զգա քեզ 7-րդ երկնքում, չէ՞ որ դու յուրատիպ ես։ Մենք սպասում ենք քեզ Իսակովի պողոտա, հեռախոս 077 87 77 79։ Fast Credit-ի նվերը բոլոր Երևանցիներին եւ Վայրակաղակի հյուրերին։ Fast Credit Electronic Music Fest։ Երաժշտության տոն, որտեղ հանդես կգան ամենահայտնի հայ DJ-ները եւ հատուկ հյուրեր Թբիլիսից՝ DJ-ներ Lasha Craft եւ Vatko T։ Fast Credit Electronic Music Fest, հոկտեմբերի 6-ին, ժամը 17-ից, Ազատության հրապարակ։ Ինչ է անդրաժեշտ 4G ինտերնետի առավելությունները վայելելու համար։ Այո, Blue Studio J5 LTE սմարտֆոն եւ ամսական 3000 մեգաբայթ գերարագ ինտերնետ։ Եվ այս ամենն ընդամենը 3900 դրամ ամսավճարի դիմաց։ Հետաքրքրեց? Համեցեք Vivacell MTS-ի մոտակա սպասարկման կենտրոն։ Առաջարկը գործում է մինչև սույն թվականի սեպտեմբերի 30-ը։ Vivacell MTS։ Նոր ֆունկցիա աջալաբեթում։ Անվճար կատարեք մեկ այլ լրացուցիչ դիրքի ավելացում արդեն իսկ խաղադրույքով տոմսի մեջ։ աջալաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Հոկտեմբերի 5-ին, 6-ին, 7-ին եւ 8-ին Meridian Expo կենտրոնը կվերածվի նորաձևության եւ ոսկերչական տոնի։ Տեղի կունենան ամենամյա Երևան շոու միջազգային ոսկերչական ցուցահանդես վաճառքը եւ ուշադրություն։ Երևան Fashion Week Golden Lace նորաձևության շոուն հանդահայտ կուտյուրային դիզայներների մասնակցությամբ Ռուսաստանից, Բելարուսից եւ իհարկե Հայաստանից։ Հանրապետության հրապարակի շատրվանների մոտից ավտոբուսները ձեզ անվճար կտեղափոխեն ոսկերիչների փողոց 1 Meridian Expo կենտրոն։ Մանրամասների համար զանգահարեք 055-00-58-56 Для рекламы звоните 540002 Ժամանակն է կամաց-կամաց եզրափակվել Աղվան Պապոյանի հետ հետաքրքիր զրույցը կարող է շարունակվել դեռ երկար։ Մենք այդ հնարավորություն կունենանք Սուրճի բաժակի շորջ քիչ ավելի ուշ, իսկ ձեզ սպասում են նորությունները ու եւս մեկ անգամ լսելու ենք նրա երգը, որը այսօր հիմնական առիթը դարձավ մեր հանդիպման։ Փաստորեն դու գնում ես քեզ ու երաժշտության մեջ քեզ գտնելու ու ճանապարհություն է սպասվում։ Հուսով եմ, հա, տեսնենք, եթե բախտ հաջողվի 2018 թվականին ես մենակ չեմ գնա, կգնամ Authentic Touch-ս հետ, կգնանք Միացյալ Նահանգներ, կտեսնենք։ Կփորձեմ, կսովորեմ մի 2-3 տարի միանշանակ, որովհետև ես լավ գիտակցում եմ, որ իմ նման վոկալիստներ այնտեղ շատ են, շատ։
որովհետև այնտեղ մենակ դրսում մարդկանց լսում ես Էրիկա, որ հասկանաս, որ ավելի լավ է գնաս մի 4-5 տարի սովորես նոր։ Ընդ որում Մահվանի ասած, ասեմ, ես մի շատ կորած քաղաքում մտել ենք, ну կորած չի, լավ, անհարմար է, Սենտ Պիտերսբուրգ, չխառնել Սանկտ Պետերբուրգի հետ, Ֆլորիդան ահանգում էր, մտանք սովորական բար, սպարտիվկայով մարդեր, սևամորտ, այդ ոնց էր երկում ու երևի շարքային ուղակի ակումբի հերթական երգիչներ, ու դու պատկերացնում ես, որ մանավանդ միլիոնանոց այդպիսի երկրում բախտի գործոնը 100%-ով պետք է աշխատի, որովհետև ֆենոմենալ տաղանդավոր մարդիկ կան այնտեղ։ Ես մի հատ դեպ պատմեմ, շատ կարճ, Մոսկվայում բախտ ունեցա աշխատեմ Պրինցի բարաբանշիկի հետ, Դամիան Շմիտի հետ, ու հետո գնացել էինք իրար այդ տենց խմելու եւ այն վան, ինքը ինձ ասաց, գիտես ինչ արա, ամենակարևորը, որ կկրի քո կյանքում, եթե ինձ լսես, երկի բարերը կրեատիվ մտածի։ Օրինակ բերեց Poker Face-ը Lady Gaga-ի։ Ասես, տես ինքը տենց Poker Face։ Մի քիչ փախած այն։ Ինչ որ բան հորինել ստացա։ Ասացին, ասաց միշտ փորձի իրան շատ փախած, շատ կրեատիվ մոտենաս, երկի բարերի, երկի պրիպևի, երկի մնացածը։ Այդ ամենակարևորն է։ Մինչև 2018 թվականը Աղվան Պապոյանը փաստորեն դեռ ՀՀ-ում է լինելու եւ տարբեր համերգներ լինելու են։ Օրինակ, մեր մյուս ընկեր Կամի ակումբում ամենամոտ ապագայում սպասում է Կամի Friends Project-ի ելույթը, որտեղ դու եւս կաս, գնացեք լսելու Աղվանին, որովհետեւ նա շատ լավ երգիչ է ու երաժիշտ։ Շնորհակալություն, որ եկար, ու նորից քո պրեմիերան երգի հենց հիմա։ Hero gives us peace and calm, then protect from any harm. You're our bravest son, you give our kids life and fun. Father just can't sleep at night, we're proud to love you like a light. Dreams are by your eyes, miss your truth and lies. You're the treasure, you're the priceless gift for us. Your statue must be raised. Please save them, Jesus Christ. My brother, my prayers will be raised. Your son will be your biggest prize.